Բանակ եմ զորակոչվել ուրեմն հուլիսին, 5-ին հուլիսի, եթե չեմ սխալվում, զբորնի պունկտ, ոնց որ պետք է, այնտեղ քաշում եմ եղնիկներ, հետո մի ամիս մարդ է կերտում վերջանումա կարանտինը, ու մեզ տանում են բոլորիս եղնիկներ, որտեղ արդեն 2 տարի պիտի ծառայեմ։ Մի ամիս էլ եղնիկներ եմ մնում, բարեբախտաբար, ու սկսվում է 44-օրյա պատերազմը, որը իմ համար 2 օր է տևել։ 27-ի առավոտը շուտ հրամանագրեց, որ շարվենք պլացում, շատ արագ, զենքով, պրոնիկով, մի աշարասյուն, իրար հետևից մի հոգով, մի 2-3 մետր դիստանցիայով սկսում ենք վազել անտառ։ Կեսը հատուկ ուրիշ տրապինկայով էր գնում, կեսն էլ մեծ ճանապարհով էր բարձրանում, տենց ես փոքրով էի գնում։ Բարձրացանք կպանք իրար մտակ անտառ, գնացինք, գնում էինք դեպի պոստեր։ Մի հատ տենց պոստ կա, որից զորքը որ գալիս է, ծրվում է մնացած պոստերով, որտեղ ինչքան մարդ է պետք։ Ու քանի որ կամազները չէին աշխատում, պրոստը չէին աշխատում, չգիտեմ խի, որովհետև կամազի կողքով կայլում եմ, ինչ-որ շատ մեծ էրկաթը գցած իրավիճից քանդած պրոստը ցեխերի մեջ, չի աշխատում այդ կամազը։ Չգիտեմ, պրոստը, ինչ-որ մեծ էրկաթ, որը հաստատ կամազի մեջից է, գցած է կողո ցեխի մեջ։ Օքեյ, ինչ կարամ անեմ, չեմ կարա, մեկա, չի աշխատում կամազը, ու ոչ մի կամազ չէր աշխատում։ Ստիպված ոտով պիտի մոտ մի 5 կիլոմետր քայլես, այսինքն թեքության վրա, սար բարձրանաս, ծառերի մեջով, փշերի, որ ամեն վարկյան գլխիդ կարաս նարադնգրի հենց քո գլխին, որովհետև չգիտես որտեղ կարանգրի ընդհանրապես։ Տենց բարձրանում ենք ու ինչ-որ պայելի սկսում են կախել մեր մոտակայքում 40 մետր դիստանցիայով մեզնից։ Հրամանակալից պայծուն ձախից մենք կպնում ենք աջ խոլմի տակ ենք մի քիչ մնում, հետո ժոգում ենք, որ ստոպ չի լինելու մոտակա մի ժամը, մտնում ենք հենց այդտեղ անտառ, մի հատ մեծ քարանք ժայռ ենք գտնում, տակը պրոստը կպնում ենք, որ մեզ չկպնի, որ սնարադը սենց գաց, իպս սենց չի իջնի, էլի չի կարենք սենց իջնի, պետի սենց գնա, մեզ չի կպնի։ Տենց այդտեղ հարմարվում ենք բարման, մի 2 ժամ անցնում ա, գիտե 2-ի կողմերն ա արդեն, սաղ զորքը սոված ա, 26 հոգի ենք, ռացիա ունենք, որը զայրատկա չունի, կապը իհարկե չի բռնում, առաջի սնարադով հենց կապի վիշկին են խփել։ Ու ասում եմ, ախպեր, արի մի խոսքով 4 հոգով, առանց բրոնիկ կամ առանց զենք, որ թեթև լինի, իջնենք գունդ, ընդդեղից ջուր վեկալենք 10 լիտրանոց բիդոնով, որ ես տեսել եմ, ուտելիք ու ես քաղցր ու սիգարետ ունեմ մոտս, մի 10 պաչկա, դա շատ լավ կլինի, էլի ես 26 հոգով, դա չէ մեռնում ենք, բան չենք կերել, սարենք էլ բարլուսից ու ծանր ենք շատ։ Իջնում ենք գունդ մի 2 կիլոմետր երևի այդ անտառի միջով, հետո դուս են գալիս այդ նույն բանով, տրապինգով հետ են գնում, ու իջնելու պահին, երբ որ անտառից դուս են գալիս արդեն երևում է լրիվ գունդը, մենք մենակ զենք ունենք։ Այդ անտառի դուս գալու պահին տեսնում եկեղեցի ամենածերը, մեզնից ամենահեռու տոճկեն գնդի մեջ մտնող եկեղեցու կողքը, ինչ որ բան տրակեց ու շատ բարձր ծուխ, սպիտակ, շատ գուստոյի մուգ ծուխ, սպիտակ, բայց այն որ պինդ ծուխ այնքը դրմի կիլոմետր բացվելու է։ Սզնայինց ինք իրար մտածցինք գազը վեյա, մենք էլ վապշե չենք վերեցրել ապրացիվա գազ, ոչ մի բան չկա վրներս։ Արագ, շատ արագ, դրապինքով չեղեցինք, մտանք շենք, դրները փակեցինք, պատոները ստուգեցինք, շենքում գժանոց, ամեն ինչ թափած այն, որ տենց չի եղը երբեք։ Մի 10 հատ տուշոնկա եմ գցում երևի, մի 5 հատ հաց եմ գցում, մի հատ կեչուպ ինչ-որ տենց, պատահած, հետ եմ թռնում, զենք էլ վերցնում եմ, այդ ամեն ինչը գցում ենք բրանիժլետի սումկի մեջ, ջուրը մի ձեռում, բրանիժլետի սումկում այդ ամեն ինչը, մի 10-10 կիլո ամեն մեկը մինիմում, ու այդ իմ սումկեն քաղցրով։ Չորրորդն էլ մեր սաղի զենքերն էր պահում, ու տենց ինքը զենքերով, մեկը ջրով, մեկը այդ տուշոն կեղենով, ես էլ իմ թեթև սումկով քաղցրով սիգարետով, տենց այդ տրապինկով ճղած վազում ենք, որ հանկարծ մեր վրա չգցեն, էլի մտնում ենք անտառ, սկսում ենք ելնել այդ 2 կիլոմետրը, նստում ենք, հաց ենք ուտում, արդեն ուշ էր, արդեն գիտե 7-ի կոմերը կրակ էին կարել, ասենց փետր էին կողքը շարել, տաքանալ, խոսքի, դուշոնկային սարքել կրակի վրա հացը կտրտել, ուտել մի հատ։ Այդ սղանում ենք, դնում ենք ու մեկ էլ տեսնենք, մենք անկյունի վրա ենք ճանապարհի, որ պոստեր էր գնում, ու մենք տեսնում ենք ճանապարհի այս մասը մենակ, մենք ստեղ ենք, ու այդ պահին ինչ-որ տեսնում որ ստեղից 2 հատ ավտո եկավ հայկական, վազերից, բայց նոր, վրեն են որ քաշած, զինվորական և այլն, ու մի հատիկ հին ուազա այս կողմից հետ գալիս պոստերից, կանգնեցին մեր դիմաց, այստեղից ինչ-որ 2-3 հատ X գնդապետ դուրս եկավ կամ փող գնդապետ, ու ուազից սովորական շոֆեր, ում հրաման էր տրվել պլենին իջացնել հետ, պոլկ։ Այդ գնդապետները, փող գնդապետները հանեցին, մի 2 հատ թուրքերեն հետը բար խոսեցին, մի 2 բան ճշտեցին, ասին պարզա, դրեք, ղրգեք, ու էլի ճանապարհը շարունակեցին երկուսն էլ, գնում են
հարցնում ախպերս, ինչ են ասում ախպեր քյոխներ։ Okay. Նո, ուզում ասի քյոխը բարձանում է պոստեր, ջամփին պլեն տեսավ, թուրքերեն հետ խոսած, բան ճշտեց, հիմա հետո մա պոստեր կռիվանի խոսքի։ Տենց մի հատ կարծինքա է մոտս։ Հետո մեր զորքն է իջնում, որովհետև դրանից առաջ մենք զգուշացրել էինք մի հատ աշխատող կամազով Զամբացեխին, որ Պրադավոլս վեր տանում այդ նույնս կլադից վերև պոստեր, զգուշացրել էինք, որ ստեղ 26 հոգի կա։ Ինքը արդեն տեղյակ պահած մեր զորքը իջնում է, դենց ասում ենք հայ ենք, ասում են մենք էլ ենք հայ, մերոնք ենք, համերոնք ենք, դենց իջնում ենք իրար կպնում ենք, իջնում ենք գունդ, այնտեղ մեր վեշերն ենք վերցնում, մի հատ մեծ սումկա է, որ ամեն ինչ ինչ քոննա մեջնա։ Դենց մի երևի երկու ժամ քայլել ենք, չգիտեմ դեպի որ ուղությամբ, հասանք ինչ-որ պալիգոն, այդտեղ պրոստը մեր վեշերը դրել ենք, գլուխներս դրել ենք վրան, կպել ենք իրար թաց, խոսքի շատ ցուրտ, մենք թաց, նոր գետից հելած, ես դեռ ֆայմեցի շալուարս հանեցի, մզեցի նորիսակը, գոնե մի քիչ։ Ու տենց վիճակում քնում ենք արաբոտը, զարթնում ենք, 40-40 հոգի մոտավորապես ծրում են տարբեր ուչաստիկներով ծառերի մեջ, որ ընդեղ արդեն մնանք, մենք սպլաշ պալատկա սարքենք, իսկական պալատկա երկար, որ սաղս գիշերը կպնենք քնենք, որովհետև քյոխը հրամանատվել, որ առաջի 6 ամիս չծառայածներին, այսինքն մալադոներին, պոստեր ընդհանրապես չհանեն, դեպի պատերազմի չտանեն, դրանք թող մաքսիմալ զապաստնոյ մնան, սենց։ Ու տենց պիտի այդ պալատկայքը սարքեինք, սկսում ենք սարքել, շտիկ նոժերով ծառենք կտրում, ինչ-որ աճրաղակներ դրեցինք, քաշեցինք, սենց ինչ-որ վիճակ, գիզետը 4-ն է ասնում ժամը, պերերիվի ու հաց ուտելու ժամն է, տենց տուշոնք եք է բացվան, հացը կտրվավ, ու ինչ-որ պահի ես պրոստո տուշոնկա ու հացով նստած եմ ծառին հենված, գետից կես մի մետր, կես մետր հեռավորության վրա, դիմացս ծառնա, որի տակ մեր սաղ վեշերն է դրած, պրոստո սումկեքը իրար վրա գցած, մի քիչ ձախ, սաղ զենքերն է իրար սենց խփած, առուժեի կասարքս դրած, հացի կեսը ուտում եմ, տուշոնքին կեսը ուտում եմ, տալիս եմ կողքից նստածին, պտտվում եմ ու կիսա պտտված այս վիճակում, սենց առաջի սնարադն եմ տեսնում, որ ընգնում է ուղիղ հենց վեշերի վրա, ծառին, հենց երևի ծառի մեջտեղով, չգիտեմ, սենց հենց վեշերի վրա, այնտեղ սենց մի հատ փունջա, ոնց որ թղթեր միլիոն հատ կտրտած, ու կրակ, բան, պայթյուն, հող, ստեղ ընդեղ, զենքերը բաբշե շպրտեց ծառի մեջ, մխեց սաղ, ու երկրորդ պայթյունը ինձնից մի մետր հեռավորության վրա, այսինքն մի մետր աջ գետնա, մի մետր դեմը ստրակում է, հետևս ծառը, ու տենց տրակեց, ինձ հետ շպրտեց, այս ամեն ինչը եղավ, ինձ հետ շպրտեց ծառին ու գցեց գետը աջի վրա, երեք տոչկով անցա, գետ, ծառը ջուր, հլը դեռ ոչինչ լավ է, եթե չհաշվենք այն, որ գլուխս էլ քարերն եմ խփել, օքեյ է ծառը ջուրը, հետո արդեն տանում են, իջացնում են պոլկ, բժիշկը կապում է, ուղարկում են Ստեփանակերտ, այնտեղ կոմայի մեջ են մտցնում Միդիցինսկի, այսինքն դեղերով, ու բերում են Երևան, 8 օր հետո զարթնում եմ, բարև ձեզ, պատերազմից հետո տարել եմ մոտավորապես մի 6-5-6 ապերացիա, ու իրանք տենց լուրջ վիրահատություններ էին, որովհետև առաջինը աչքի հեռացում ու ինչ-որ ֆրանսիական կարալա դրվել, որ մկանները իր հետ սերտաճում են ու ինքը շարժվում է աչքի փոխարեն, հետո իր վրա դրվում է էսապակին ու ինքը արդեն շարժվում է աչքը, այդ ամենաառաջի ապերացիան է եղել, որը շատ-շատ լավ է արվել, դրա շնորհիվ ես հիմա կարողանում եմ ես պրոստը նայել աջ ու ձախ, ցույց տալ, որ նայում եմ աջով։ Երկրորդ ապերացիան կոպերս կարելուն է եղել, որովհետև մեջտեղից ճղվել էր երկու կոպը, սենց 4 հատ էր դարել, ու իրանց պետք էր կարել, այդ ապերացիան երկու անգամ է արվել, որովհետև 60%-ներ մնաց է կոպից, ու ինքը հիմա դեռ մի 75-80%-ի վրա է, դեռ լիարժեք չի, դրա համար փոքր է մի քիչ պրոտեզը, որ ինքը փակի իրան։ Այդ կպցնելու ապարացան արվեց երկու անգամ, որովհետև վերևի կոպը չէր կպել, մի հատ էլ կարվեց, մի քիչ դաժի իզյան կա այստեղ, դրանից հետո արդեն պրոտեզավորումը սկսեց, ժամանակավոր պրոտեզ, փոքր, աչքի նման չէ, պրոստ ապակի, որ ինքը սովորի, հետո մի քիչ մեծ պրոտեզ, որ կոպը ձգվի, տոկոսային մեծանա իր ծավալը, որ ինքը փակում է, հետո արդեն դրվեց էսի, որը երեկ եմ դրել ու շատ հարմար է, թույն, հանգիստ, նման աչքիս, մեծ ապակու կտոր գլխից մեջ պրոստ, ու արդեն այդ դրվեց, ու հիմա հանգիստ արդեն վերջացել է աչքի, աչկային գործերը վերջացել են, հետո արեցի միջև վերջի պրոտեզը դնել է, արել եմ ուրեմն կանգի ոսկորի պրոտեզավորում, կրենոպլաստիկա ոնց որ, բայց չեմ հիշում կոնկրետ, մի խոսքով, այստեղ ծիտանա դրված, այսքանը լրիվ,
То есть ինքը փոս էր, ասենց ահագին խորը փոս էր, ինքը պրոստա ցիտանը դրվել ցանց ցիտանովի մաշկի տակից ու ասես շրամը ու վսյո ինքը մաքսիմալ լավ արվել ու թույն վերականգնումը ահագին նարագ անցակ, ձետը մի շապատից արդեն օքեի, չհաշված չսարասնելու պայմանը, ու վսյո։ Ну, пластический ունեմ, այս կոպի հենց նույն խնդիրը, որ ինքը մի քիչ սենս է, մի հատված, ինքը պիտի ուղիղ լինի, ինչ որ հատված սենս է, այս պետք է պրոստա ավել մաշկ դրվի, որ ինքը բագնվի, բագվի։ Ու այս շրամի ինչ որ պրոցեդուրաներ կան իր փոքրացնելու ուղղությամբ, չգիտեմ կոնկրետ ինչ, դա էլ պիտի արվի, բայց դա ավելի թեթև բան է, ապարատը չի կարելի դա համանել։ Ու վերջ, ըստ principle։